Անցնող շաբաթվա մարզային անցուդարձի մանրամասներով եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Մինչ հաղորդման թեմաներին անդրադառնալը նախամարոտ։ Լոռու մարզի գյուղաբնակ երիտասարդներն ու երեխաները կրթվելու հնարավորություն կստանան ԴԵՊԵՏ գյուղում։ Նախակրթարաններ մարզի Ջրաշեն և Լեռնավան գյուղերում, Շամլուկ քաղաքում։ Save the Children աջակցության հերթական ծրագրերը։ Լոռեցի անապահով երեխաները շարունակում են հանգստանալ ամառային ճամբարներում։ Բժշկական նոր կենտրոն Վանաձորում ժամանակակից պայմաններով։ Հողի հարկի հավաքագրումները շարունակում են մնալ մտահոգիչ։ Ճանապարհաշինական աննախադեպ ծրագրեր, որ փոխում են մարդկանց կյանքի որակը, Գոգավան, Զորամուտ և Էլի 10 գյուղեր։ Ճանապարհաշինական քրոնիկա, նոր սարքավորումներ Սպիտակի հիվանդանոցում և սրտաբանության նոր հնարավորություններ, Մեծավան նախակրթարանի նորոգման սպասելիս։ Վերջին տարիներին երկրի իշխանությունները, միջազգային ու բարեգործական կազմակերպությունները մեծ ուշադրություն են դարձնում երեխաների խնդիրների հաղթահարմանը, նրանց կրթական ու մշակութային պահանջմունքների բավարարմանը։ Անցնող շաբաթն այդ առումով նշանակալից էր Լոռու մարզում և այսպես նախ Սպիտակի տարածաշրջան։ 1988 թվականի երկրաշարժից հետո Լոռու մարզի Ջրաշեն և Լեռնավան համայնքներում մանկապարտեզներ չեն գործել և միայն 27 տարի անց Save the Children կազմակերպության նախաձեռնություն հանուն երեխայի առողջության և կրթության երկու ծրագրի և երկու համայնքների ֆինանսական ներդրումը հնարավոր եղավ կյանքի կոչել գյուղերի համար չափազանց կարևոր ծրագիրը։ Նախաձեռնությանն աջակցել է նաև Լոռու մարզպետարանը։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Ջրաշենի և Լեռնավանի դպրոցների մասնաշենքերում նորոգվել ու կահավորվել են դասասենյակներ, սանհանգույցներ, նախադպրոցական կենտրոնները համալրվել են անհրաժեշտ մասնագիտական գրականությամբ։ Յուրաքանչյուր համայնքում էլ վերապատրաստվել են երկուական մանկավարժներ։ Կարմիր ժապավենը կտրվում է ու բարի գալուստ է ասվում նախադպրոցականներին Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, Save the Children կազմակերպության հայաստանյան ծրագրերի ղեկավար Իրեն Սարգսյանը, կազմակերպության անդամները, համայնքների ղեկավարները, հյուրերը շրջելով վերանորոգված ու կահավորված տարածքներում իրենց գոհունակությունը հայտնեցին կատարված աշխատանքներից։ Մանկապարտեզները մեզ համար շատ կարևոր ուսումնական հաստատություններ են, որտեղ մեր երեխաները ստանում են որակյալ կրթություն և այդ ուսումնադաստիարակչական պրոցեսները ավելի նորմալ մակարդակի վրա է անցնում։ Save the Children-ի ներկայացուցիչներին և մարզի ղեկավարության իրենց երախտագիտությունը հայտնեցին նաև համայնքների ղեկավարները, դպրոցների տնորենները, երեխաների ծնողները։ Սա հիանալի նախաձեռնություն է, որպեսզի երեխաները պատրաստվեն, ինչու՞ չէ նաև հաճույքով դասի ժամանեն, որովհետև գյուղի պայմաններում երեխաները ամբողջ օրը խաղում են, դուրսը և շատ են դեպքեր լինում, որ չեն հարմարվում դպրոցի կյանքին, իսկ սա հիանալի նախաձեռնություն է։ Ես շատ ուրախ եմ, որ մեր դպրոցում նախակրթան է արդեն գործում, որովհետև սա շատ կարևոր որում եմ նաև նրանով, որ սա մեծ կրթություն գնացող ճանապարհի առաջին քայլն է։ Սա կհեշտացնի հետագայում և դասվարի գործը, և ծնողի գործը, երբ նրանք առաջին դասարան գնան։ Ծրագրի ներկայացուցիչներն էլ իրենց հերթին համագործակցությունը համարեցին ստացված։ Ծրագրի ղեկավարի խոսքով ուշադրությունը շարունակական է լինելու։ Լոռու մարզի այս համայնքների երեխաները երկու տասնյակից ավելի տարիներ զրկված են եղել նախնական կրթություն ստանալուց։ Իրենք էլ փորձել են լուծել այս խնդիրը, ասում է Իրեն Սարգսյանը։ Եվ հիմնական պատճառը դա ծառայությունների անհասանելիությունն է։ Եվ մենք փորձում ենք մի փոքր օգնել պետությանը և թեթևացնել այդ բեռը, ստեղծելով այս տեսակի նախակրթարաններ։ Նախակրթարանը ստեղծվել է սերտ համագործակցությամբ Լոռու մարզպետարանի և համայնքի ղեկավարի հետ միասին։ Հիմնականում ընդհանուր գումարը կազմել է մոտ 7 միլիոն դրամ, որից 15%-ը ներդրումը իրականացրել է համայնքը։ Նշենք նաև, որ ծրագիրն իրականացվել է կարողությունների զարգացման և ռեսուրսների մոբիլիզացման գաղափարի ներքո, դպրոցի աշխատակազմի և տեղական իշխանությունների մասնակցությամբ։ Համայնքապետարանները ներդրել են ընդհանուր արժեքի 15%-ը, արդյունքում 27 տարի անց նշյալ համայնքներում նորից նախակրթարաններ կգործեն։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Ըստ ուսումնասիրությունների Հայաստանում նախադպրոցական տարիքի երեխաների ընդամենը 33%-ն է հաճախում նախադպրոցական կրթության հաստատություններ։ Շամլուղի փոքրիկները ևս զրկված էին նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Համայնքում 2006 թվականից մանկապարտեզ չի գործում, պատճառը ֆինանսական սուղ միջոցներն են։
Նախաձեռնություն հանուն երեխայի առողջության և կրթության ծրագրի շրջանակում Save the Children կազմակերպության ֆինանսական ներդրումներով նույնպես վերանորոգվել է նախակրթարանի համար նախատեսված հատվածը՝ դպրոցի բոլոր սանհանգույցները։ Իրականացվել է դաստիարակների վերապատրաստման ծրագիր, նախակրթարան են հաճախելու 26 երեխաներ, որոնցից 14-ը սեպտեմբերի 1-ին ոտ կդնեն դպրոց։ Նախակրթարանը գործելու է օրական 4 ժամ։ Մինչ այս համայնքի երեխաների մի մասը հաճախել են Աղթալայի և Ալավերդու նախադպրոցական հաստատություններ, իսկ մեծ մասի նախադպրոցական կրթություն ստանալու հարցն այդպես էլ չլուծված էր մնացել։ Երեխաներից ոչ պակաս ոգևորված են ծնողները, ովքեր ևս կարևորում են նախակրթարանի հիմնումը։ Բոլորիս աչքը լույս է եկել, ոնց ասում են, որ մեր երեխաները նախորոք կրթվելու են մինչև դպրոց գնալը։ Շատ-շատ շնորհակալ ենք բոլորից։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզի Դեպետ գյուղում անցած շաբաթ տեղի ունեցավ Հայաստանի մանուկներ հիմնադրամի Smart կենտրոնի հիմնարկեցի արարողությունը, որին մասնակցում են հյուրեր մայրաքաղաքից ու մարզ կենտրոնից շահառու համայնքներից։ Առաջիկա տարիներին Հայաստանի մանուկներ հիմնադրամը այս կենտրոնում կիրականացնի յուղաբնակ երեխաների ու երիտասարդների ուսուցում, բիզնես, կրթական ու մշակութային ոլորտներում սեփական համայնքներում գործունեություն ծավալելու նպատակով։ Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի գործնեության նպատակը տարբեր ծրագրերի միջոցով Հայաստանի գյուղաբնակների կյանքի որակի բարելավումն է։ Ուշադրության կենտրոնում պահելով երեխաներին, տալով նրանց կազմակերպական ներուժի դրսևորման լիարժեք հնարավորություններ, այս կերպ նպաստելով համայնքի և հասարակության կայացմանն ու առաջընթացին։ Այս դեղը Աստուծո ամենասիրուն դեղերեն մեկն է։ Եվ խորեցանք, որ արդեն բավականաչափ գյուղեր կան Շուշանի մեջ, և Գետրոնը լալով աստեղը սարքենք, կարող ենք հազարներով, մոտավորապես 30-40-50 հազար ոգվով օգնենք։ Շուրջ մեկ ամիս առաջ Նյու Յորքում հիմնադրամի կազմակերպած ամենամյա համառային երեկույթի ընթացքում հանգանակվեց շուրջ 50,000 ԱՄՆ դոլար, որն ուղղվել է Դեպետ գյուղում կառուցվող առաջին և եզակի գերժամանակակից կրթական Smart կենտրոնի կառուցմանը։ Ունենք մի շենք, որը կենտրոնացած է արհեստի, արվեստի, մշակութային և մարզական ոլորտների և ամենից կարևոր բարձր տեխնոլոգիաների համադրումը մի կենտրոնում, այսպես կոչած Smart Center-ը ենք սարքում, որը դա պիտի լինի իսկապես պայծառ միտք ունեցող երիտասարդների ապագայի քայլը դեպի իսկապես արդյունավետ և լավ ապագա, և կարծում եմ, որ մեր երկրում իսկապես հնարավորություն ունեցող երեխեք շատ կան, պոտենցիալ մարդիկ շատ ունենք, որը վստահեմ կունենա իր արդյունքը նման շենքում։ Հիմնարկեքի արդիվ ելույթ ունեցողները նշեցին, որ ճիշտ ընտրված տեղում կառուցված տարածաշրջանային այս կենտրոնը լուրջ ներդրում կունենա կիրառական գիտելիքներն ու փորձը ապագա ձեռներեցներին, գյուղաբնակ ակտիվ երիտասարդներին ու կանանց փոխանցելու, գործարար հմտություններ զարգացնելու և գյուղում տնտեսական գործունեություն ծավալելու հարցում։ Տնտեսության հիմքը դա հենց կրթությունն է, և ես համոզված եմ, որ տնտեսության զարգացումը էլ ավելի արագ տեմպերով կզարգանա, և մենք ուսումնասիրենք արդեն իսկ, թե ինչ նոր մասնագետների կարիք ունենք, և մարզը տնտեսության զարգացման ինչ հեռանկարներ ունի, և այդ ըստ այդ արդեն մեր այս ուսումնական հաստատությունը նոր մասնագետներ կպատրաստի։ Հայաստանի մանուկներ հիմնադրամը ակտիվ գործունեություն է ծավալում նաև կրթամշակութային ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Smart կենտրոնի բացմանը ելույթ ունեցան հիմնադրամի աջակցությունը ստացած մանկական խմբերի անդամները։ Սա լինելու է մի տեղ, որտեղ նորագույն տեխնոլոգիաների հմտություններին են սովորեցնելու։ Սա լինելու է մի տեղ, որտեղ արհեստը և արվեստը միաժամանակ լինելու է, ձևավորվի մի հասարակություն, որը կկարողանա և կլինի բնության հետ ներդաշնակ սերում, կաշխատի և կգործի օգտակար լինել համայնքի։ Կունենանք այստեղ մանկապարտեզ, կունենանք այստեղ կլինիկա, կունենանք հյուրատուն և կունենանք նաև գյուղատնտեսությանը ավելի մոտ սովորելու ջերմատներ, կարծում ենք, և որոշ դաշտեր, որոնք որ երիտասարդությանը նոր ձևով կսովորեցնեն ինչպես աշխատել հողի հետ։ Վերջին տասնամյակում Հայաստանի ապագա ձեռներեցներին խրախուսելը հիմնադրամի ծրագրերի առանցքն են, որոնք հիմք կդառնան առաջիկա 10 տարում Հայաստանի ևս 100 գյուղ ընդգրկելու համար։ Երիտասարդներին, կանանց և գյուղական բիզնեսին անհրաժեշտ հմտություններով ու մեկնարկային ռեսուրսներով ապահովելը արդեն իսկ նշանակալիորեն խթանել է հիմնադրամի շահառու համայնքների տնտեսական աճը։ Ամեն տարի Հայաստանի Հանրապետության կառավարությունն իրականացնում է սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների ամառային հանգստի կազմակերպման ծրագիր Հանքավանի Հասմիկ, Լուսաբաց, Արագած, Հեքիաթային կիրճ և Ծաղկաձորի աղբյուր ճամբարներում։
Տարեկան ծրագրին մասնակցում է 3000 երեխա, որոնց հանգիստ իրականացվում է 2 հերթափոխով, յուրաքանչյուրը 20-որ տևողությամբ։ Վանաձորի հայքի հրապարակից ճամբարականների 2-րդ հերթափոխն է մեկնել։ Մարզի տարբեր համայնքներից թվով 115 երեխա ևս կհանգստանա Հանքավանում։ Ինչպես առաջին հերթափոխը, այնպես էլ 2-րդը կլինի 20-որ տևողությամբ, նշում են կազմակերպիչները։ Ծնողներն էլ իրենց հերթին երեխաներին հորդորում են շատ գիտելիքներ կուտակել այնտեղ կազմակերպվող միջոցառումների, մրցույթների ու էքսկուրսիաների ժամանակ։ Տեղեկացնենք նաև ճամբարականների առաջին 150 հոգանոց հերթափոխը վերադարձավ այս շաբաթ, իսկ երկրորդ հերթափոխը ճամբարից կվերադառնա հուլիսի 28-ին։ Միշտ ուղարկել եմ շատ լավ սպասելիքներով, շատ ուրախ են երեխեքը, ուսիմ լավ ամեն ինչ։ Ճամբարը բացի դրանից միջազգային հարաբերությունների զարգացմանն է նպաստում խիստ։ Երեխաներ կան, որ գալիս են, ես տեսնում եմ, ձայն չեն հանում գնալիս, բայց գալիս արդեն ուրիշ երեխա են, աշխույժ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Շուրջ 1 տարի տևած աշխատանքներից հետո Վանաձորում վերաբացվեց Նորմետ ընկերության վերազինված բժշկական հաստատությունը, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Բժշկական կենտրոնի բացմանը ներկա էր նաև առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը, նախարար մարզի ղեկավարի ուղեկցությամբ շրջեց նորաբաց բժշկական կաբինետներով եւ վիրասրահով, ծանոթացավ կենտրոնի կողմից առաջարկվող ծառայություններին, կադրային եւ նյութատեխնիկական հնարավորություններին։ Արմեն Մուրադյանի գնահատմամբ նման կենտրոնները նպաստում են ոչ միայն մարզերի համաչափ զարգացմանը, նաև նպաստում են մարզերում առողջապահության համակարգի հանդեպ բնակության վստահության ձևավորմանը։ Հիվանդների հոսքը դեպի Երևան ունենով այսպիսի կենտրոն պետք է որ նվազի, հաշվի առնելով որ բժիշկները այստեղ լավ բժիշկներ կան Վանաձոր քաղաքում, շատ անվանի եւ հեղինակավոր բժիշկներ կան, եւ նաեւ տեխնոլոգիաների պարագայում եւ նման ինֆրաստրուկտուրայի պարագայում կարծում եմ որ վստահությունը բնակչության դեպի իրենց մարզային կենտրոնները պետք է որ բարձրանա։ Մենք հրախուսում ենք եւ ողջունում ենք նման կենտրոնների բացումը Հայաստանում։ Բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմը, բարձր տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումները, թեստային համակարգերի վերջին սերնդի հետ աշխատանքը, բազմամակարդակ որակի վերահսկողությունը կենտրոնին թույլ են տալիս ապահովել միջազգային չափանիշներին համապատասխան ստանդարտներ, ինչպես նաև հետազոտության արդյունքների ճշգրտություն ապահովել, որի առկայությամբ լորեցիները ստիպված չեն լինի հասնել մայրաքաղաք։ Միջազգային չափորոշիչներին համապատասխան նոր կենտրոն ունենք արդեն Վանաձոր քաղաքում, որը ի վիճակի է սպասարկել լուրջ ծառայություններով ոչ միայն Վանաձորի կամ մարզի բնակչությանը, այլ նաև կարող է ծառայություններ մատուցել Տավուշի մարզի բնակիչներին, որը շատ ավելի մոտ է։ Նորմետ բժշկական կենտրոնի Վանաձորի մասնաճյուղը բացվել է 2007 թվականին, ունենալով 20 աշխատատեղ։ Տարիների ընթացքում կենտրոնի տնօրինություն ազգաբնակչությանն առավել որակյալ բժշկական օգնություն մատուցելու համար որոշեց Վանաձորում ստեղծել նոր բժշկական կենտրոն։ Ներկայումս կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի աշխատակազմը կրկնապատկվել է հասնելով 40-ի։ Այս կերպ նաև մարզում սոցիալական խնդիր է լուծվել։ Համագործակցության տարբերակներ մենք կգտնենք, այն ծառայությունները, որոնք որ կլինի այստեղ բժշկական հաստատությունները պայմանագրային սկզբունքով կօգտվեն, մեր նոր բժշկական կենտրոնի կառուցվելուց հետո մենք կունենանք ավելի հզոր ծառայություններ, այսինքն կսկսի հակատակ համագործակցությունը, որ համագործակցության դաշտ բնականաբար կա։ Տրամադրված ենք ժամանակի ընթացքում, եթե կլինեն կիսատ կամ թերի որևից մի խնդիր, յուրաքանչյուր շաբաթ օրերը պարտադիր Երևան քաղաքի Նորմետ բժշկական կենտրոնի լավագույն մասնագետներից կաճակցենք մարզերը ավելի լայնածավալ հետազոտություն անցկացնելու համար։ Նշենք նաև, որ Նորմետն իր ծառայությունները առաջարկում է Հանրապետության 3 քաղաքներում՝ Երևանում, Գյումրիում և արդեն նաև Լոռմարզ կենտրոն Վանաձորում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Արցակուրթային ամառը իր իրավասությունների մեջ է, սակայն համայնքներում շարունակում է մտահոգիչ թվալ սեփական բյուջեների հավաքագրման ընթացքը։ Ստեփանավան և Տաշիր քաղաքներում փողմարսպետ Տիգրան Բադոյանը խորհրդակցություն անցկացրեց տարածաշրջանների համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրման կիսամյակային ցուցանիշների ամփոփումը օրակարգային առաջին հարցն էր։ Դարձյալ գոհացուցիչ չէին հողի հարկի հավաքագրման կիսամյակային ցուցանիշները, ինչը համայնքների ղեկավարների ոչ հետևող ողական աշխատանքի արդյունքն է։ Տիգրան Բադոյանը հիշեցրեց համայնքների ղեկավարների 500 000 եւ ավելի պարտ կուտակած բնակիչների զգումարները գանձելու նպատակով դատարան դիմելու պարտավորության մասին, առավել եւս որ պետությունն այս առումով նրանց ազատ գործելու լայն հնարավորություններ է տվել։ Քննարկվեցին նաեւ պետական աջակցությամբ իրականացվող հրատապ ծրագրերը, գլխավոր հատակագծերի կազմման անհրաժեշտությունը, զորահավաքի եւ զորակոչի աշխատանքների կազմակերպումը, համայնքային ենթակայության նախադպրոցական հաստատություններում իրականացվող
կայացվող ստուգումները, համայնքներում կատարվող աղբանության կանոնակարգումը եւ այլ հարցեր։ Անդրադառնալով հատակագծերի կազմմանը, Բադոյանը ներկաներին տեղեկացրեց, որ մոտ ապագայում գլխավոր հատակագծերի առկայությունը պետական աջակցությամբ քաղաքաշինական տարաբնույթ ծրագրերի իրականացման պարտադիր պայման է հանդիսանալու։ Նա հորդորեց համայնքապետերին ամռան շոգ այս օրերին հատկապես ուշադրության կենտրոնում պահել համայնքային նախադպրոցական հաստատությունների սանիտարական վիճակը, երեխաների սննդակարգը եւ որակը հետագա խնդիրներից խուսափելու համար։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Լոռու մարզի երիտասարդական կենտրոնում բազա 2015 համահայկական երիտասարդական հավաքի ջոկատի կազմավորման համար կատարվել է մասնակիցների ընտրություն։ Օգոստոսի 17-ից 23-ը Ծաղկաձորում անցկացվելիք համահայկական երիտասարդական հավաքին մասնակցելու համար լոռեցիները պայքարելու են իրենց գիտելիքներով, ուժերը կչափեն մարզական տարբեր խաղերում, ինտելեկտուալ ու մշակութային մրցույթներում։ Բազա 2015 ջոկատի կազմավորման փուլի ավարտին, ինչպես ընտրված մասնակիցները, այնպես էլ կազմակերպիչները հույս հայտնեցին, որ Լոռու մարզը ներկայացնող 9 մասնակիցները բարձր կպահեն մարզի պատիվը եւ մրցանակային բարձր տեղեր գրաված կվերադառնան։ Այսօր տեղի ունեցավ, ինչպես դուք տեսաք, բազա Լոռի ջոկատի նախընտրական փուլը եւ ընտրվեց ջոկատը, արդեն ջոկատի կազմը պարզ է, պատրաստ է։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Ճանապարհաշինական աննախադեպ ծրագրեր, որ փոխում են մարդկանց կյանքի որակը, Գուղավան, Զորամուտ եւ Էլի 10 գյուղեր։ Ճանապարհաշինական քրոնիկա։ Նոր սարքավորումներ Սպիտակի հիվանդանոցում եւ սրտաբանության նոր հնարավորություններ։ Մեծավան նախակրթանի նորոգման սպասելիս։ Հայաստանի Հանրապետության կապի եւ տրանսպորտի նախարարության կողմից իրականացվում է M3 տաշիր Վրաստանի սահման ճանապարհի հիմնանորոգման ծրագիր։ Շինարարական աշխատանքների արժեքը կազմում է շուրջ 400 միլիոն դրամ։ Ճանապարհաշինության զուգահեռ ընթացքի մեջ է նաեւ Գոգավանի Մաքսակետի արդիականացման ծրագիրը։ Մերի Կոլոլյանն է եղել Զորամուտ եւ Գոգավան գյուղերում։ Երկար ժամանակ է ճանապարհը, ինչպես ասում են, ավերված վիճակում էր եւ այս տարի հիմնա նորոգում է կատարվում, որը շատ մեծ էականձևով թեթևացնելու է գողացու վիճակը, կապը շրջկենտրոնի հետ, կապը Վանաձորի հետ եւ ինչ խոս նաեւ արևտուրը կարող է զարգանա, որովհետեւ մի ժամանակ մեքենաները նույնիսկ ծրանում են գյուղ մտնել, հիմա փարկացու պետք է որ լավ լինի։ Գոգավանում այժմ 9 ընտանիք է բնակվում։ Տարիներ առաջ գյուղացիների մեծ մասը դպրոցի բացակայության ու այլ խնդիրների պատճառով տեղափոխվեցին Զորամուտ։ Հիմա պատկերը փոխվել է, սկսված լայնածավալ շինարարությունները գյուղի զարգացման աննախադեպ հեռանկարներ են բացում։ Շինարարության շնորհիվ գյուղն արդեն նաև խանութ ունի։ Գյուղացիների մեծ մասը ընդգրկված է նաև շինարարությունում, իսկ սպասելիքներն ավելին են։ Շատ կուլտուրնի մայթեր, որ սարքվում է ճանապարհը, շատ մեծ ուրախություն է։ Կուլտուրայի համար, Մաքրության համար, Կոկի գերեխի կգնանգան, թե գործի, թե դպրոց, թե խաղալու, շատ շատ գեղեցկանակը գյուղը, մի քանի տունը կարող ավելի ավելանա, գյուղը դառնա գյուղ, հույսեր, մեծ հույսեր ունենք, հա, գյուղին են գտա տրանսպորտները շատ կեղնի, ինչ որ մետեղ գնալ գալուց շատ կեղնի, կգնաս, ոչ մի խնդիր չի եղնի, թե կարող է խանութներ, բաներ բացվի, տամոժնին է, գործեր կեղնի, գյուղացի է, կգնա աշխատի, գնա յոլա։ Տարիներ առաջ նաև սահմանային խնդիրների պատճառով շատ ընտանիքներ հեռացան գյուղից։ Ներկայում սահմանային խնդիրներ չկան, լուծվում են նաև կենցաղային խնդիրները։ Մաքսատան արդիականացումից հետո գոգավանցիները եւս մշտական խմելու ջուր կունենան։ Արդեն գյուղ է հասել նաև բարձր ճնշման գազատարը։ Մնացել է ներքին այդ գազատարի անցկացումը, դիմել ենք մարզպետարան, մարզպետարան ճիշտ ասած խոստացել է այդ հարցով։ Սպասում ենք արդյունքները։ Գոգավանում մինչև 2004 թվականը գործել է 4-ամյա դպրոց, որը փակվել է։ Երեխաներն էլ Զորամուտի դպրոց գնում էին ոտքով։ Նախորդ տարի նաև այս խնդիրն է լուծվել։ Երեխաների տեղափոխման համար միկրոավտոբուս է հատկացվել։ M3 տաշիր Վրաստանի սահման ճանապարհի հիմնանորոգման մեկնարկը շուրջ 1 ամիս առաջ է տրվել։ Ճանապարհի մեծ մասն արդեն իսկ լայնացվել ու խճապատվել է։ Միայն երթևեկելի գոտուլայնությունը կազմում է 9 մետր։ Արդեն իսկ սկսված են եզրաքարերի տեղադրումը։ Ման աշխատանքները, հիմնանորոգող ճանապարհի երկարությունը շուրջ 7 կիլոմետր է։ Ընդհանուր առմամբ ոչինչ, լավ, ամեն ինչ նորմալ է, գործերը շատ արագ ընթանում են։ Ճանապարհի հիմնանորոգման աշխատանքների ավարտը նախատեսված է սեպտեմբերին։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։
Շարունակվում են համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավում ծրագրի շրջանակում Ագարա-Կոձուն M6 միջպետական ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Այժմ շինարարական աշխատանքները սկսված են ինչպես Ագարակի հատվածում, այնպես էլ Օձունի։ Ագարա-Գյաղտան M6 միջպետական ճանապարհի հիմնանորոգման ընդհանուր արժեքը շուրջ 3.5 միլիոն դրամ է, հիմնանորոգմանը ենթարկվելու շուրջ 28 կիլոմետր ճանապարհ։ Վանաձորի արգիշտի մեկ շինարարական կազմակերպությունը հիմնանորոգման աշխատանքներ իրականացնելու է Օձունի ճանապարհին, մասնավորապես 6.5 կիլոմետր հատվածում։ Միայն Օձուն տանող ճանապարհի ոլորաններում նախատեսված է 3 հենապատերի կառուցում, որից մեկի շինարարությունն ընթացքի մեջ է։ 34 մետր երկարությունով 80 խորանարդ մետր բետոն է գնալու, այդ առաջի հենապատն է, էլի։ Երկրորդ հենապատը 9 մետր երկարությամբ, 35 խորանարդ մետր, վերևի հենապատն է 60 խորանարդ մետր, ու այդպիսի շինարական գործեր է կատարվելու։ Օձունի ոլորանների որոշ հատվածներում նախատեսված է նաև ճանապարհի լայնացման, հնարավոր է նաև ժայռաբեկորների պայթեցման աշխատանքներ։ Օձուն գյուղում ևս աշխատանքները մեծ թափով ընթանում են, ճանապարհի մի մասն արդեն խճապատվել է, կառուցվել են ջրահեռացման համակարգեր։ Կատարվում է նաև համար երկրորդ դպրոց գնացող ճանապարհի 600 մետր հատվածի շինարարություն։ Եզրաքարերով, մայթերով, 5 մետր լայնությամբ ասֆալտի հիմնական շերտով ասֆալտապատում։ Օձուն Ստեփանավան հիմնանորոգված ճանապարհի հետ գյուղացները մեծ հույսեր են կապում։ Ոնց որ ասած քաղաքատիպ ոնց որ ավանադառնեմ։ Եմ որ փոխվում, այն ինչ որ բան փոխվում է։ Գյուղի ղեկավարության ակնկալիքները ևս մեծ են, արտադրված մութերքները իրենց սպառումը կգտնեն միանգամից մի քանի շուկաներում։ Ըստ պայմանագրի Ագարա-Գյաղտան Օձուն ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտել 2016 թվականի աշնանը։ Մանեխ Լոպուզյան, Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետանի ժամ։ Մոտ 3 ամիս առաջ Սպիտակի բժշկական կենտրոնը 2-ից 3 տարվա ընթացքում տնտեսած միջոցներով կարողացավ վերազինվել ժամանակակից բուժսարքավորումներով։ Այժմ արդեն զարկերակային հիպերտենզիա, սրտանոթային և նմանատիպ այլ հիվանդություններ ունեցողները հետազոտությունների ու բուժման համար ստիպված չեն լինի մայրաքաղաք հասնել։ Բուժսարքավորումները գործնականում կիրառելու համար մասնագետները վերապատրաստման դասընթացների են մասնակցել ու ստանալով համապատասխան որակավորում գործի անցել։ Օրերս էլ Սպիտակի բժշկական կենտրոն էին այցելել կանխարգելիչ սրտաբանության կենտրոնի գիտական ղեկավար, Երևան քաղաքի գլխավոր սրտաբան Պարունակ Զելվեյանն ու Սեղվիե ֆրանսիական անկախ տեղագործական ընկերության հայաստանյան ներկայացուցիչները տեղի բժիշկների հետ հանդիպում սեմինար անցկացնելու նպատակով։ Քննարկվել են վերոնշյալ սարքերի կիրառումը, ծանոթացվել այն ներբություններին, որոնք կարևոր են իմանալ։ Ներկայացվել է նաև դեղորայքային բուժման ժամանակ զարկերակային ճնշման հսկման նոր մոտեցումներն ու նոր մեթոդները։ Ստեղներ ադրվել, որը շատ կարևոր է, ակտուալ է, Holter monitoring-ը, որը կարևոր ախտորոշիչ նշանակություն ունի շատ հիվանդությունների սրտային հարցում։ Ստեղ դրված է նաև monitoring, ճնշման monitoring, հիվանդի ճնշումը օրվա ընթացքում ապարատը հետևում է և հաջորդ օրը արդեն բժիշկը անալիզանում վերանոցում։ Այստեղ դրված է էխոկարդիոգրաֆիա, ծառայությունը վաղուց եղել, որ հաջողությամբ բժշկուին իրականացվել է։ Բոլորը շատ լավ գիտենք, որ սրտանոթային հիվանդությունները դրանք հիմնական խնդիրն են ամբողջ աշխարհում, այդ թվում նաև Հայաստանում, եւ մահացության կառուցվածքում 50%-ից ավել դեպքերը պայմանավորված են սրտանոթային բարդություններով։ Այսինքն շատ կարևոր մոտեցում է ոչ թե բուժել հետևանքը, որը շատ դժվար է, շատ ծախսատար է, այլ ճիշտ ժամանակին եւ գրագետ կանխարգելել։ Իսկ կանխարգելելու համար ամենակարևորը ճիշտ ախտորոշել ու ժամանակին հայտնաբերելն է։ Ինչի համար այսօր մենք այստեղ հավաքված ենք և փորձում ենք քննարկել այդ բոլոր նրբությունները, այդ կարևոր ժամանակակից մոտեցումները։ Տաշիրի տարածաշրջանի Մեծավան համայնքում գործում է նախակրթարան, նաև նուխ, չնայած դրան գյուղում բազմաթիվ երեխաներ նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից զրկված են, քանի որ մանկապարտեզում գործում է միայն մեկ խառը խումբ, իսկ նոր խումբ բացելու համար շենքային պայմանների բարելավում է պետք։ Մերի Կոլոլյանն է բացահայտում խնդիրը։ Նախորդ տարի սեպտեմբերին մանկապարտեզում վերանորոգման աշխատանքներ են իրականացվել։ Նորոգման նպատակով 12 միլիոն դրամ ներդրվել է գյուղապետարանի կողմից, նախատեսված էր ևս 10 միլիոն դրամ ներդնել հրատապ ծրագրով։ Նախորդ տարի, սակայն, հրատապ ծրագրերով աշխատանքներ չեն իրականացվել, նախատեսված ծավալի աշխատանքները շարունակություն կունենան այս տարի։ Արդեն այդ 10 միլիոնը մտնում ուժի մեջ, այսինքն այս տարի այդ մի մասնաշենքը վերջացնենք, երկրորդի նախագծերը պատրաստ են, 20 միլիոնի աշխատանք են, երկրորդ մասը արդեն երևի մի 4-5 օրից
մրցույթ հայտարարեն, դա էլ արվում է գյուղապետարանի հաշվին։ Մանկապարտեզը մի քանի մասնաշենք ունի, նորոգման աշխատանքներն իրականացվում են փուլ առ փուլ։ Երկրորդ մասնաշենքը, որը վթարային վիճակում է, հիմնանորոգումից հետո հնարավորություն կտա բացել ևս մի քանի խումբ։ Գավելացնեմ ևս 3 խումբ, թող լինի 4 խումբ 25 հոկյանոց։ Նոր խմբեր բացելու ասել է, թե ավելի շատ աշխատողներ պահելու հնարավորություններ համայնքի բյուջեն ունի, ասում է գյուղապետը, մնում է բարելավել շենքային պայմանները։ Չօգտագործով մասնաշենքի տանիքը թեև վերանորոգված է, սակայն նախորդ տարվա ուժեղ քամու հետևանքով մի հատվածը վնասվել է, անձրևաջրերը լցվում են շենք։ Մանկապարտեզում այս մասնաշենքի վերանորոգման անհամբեր սպասում են։ Շենքի մյուս մասը վերանորոգված չի բացարձակապես, այդքան էլ լավ չի վիճակը այդ մասի, անթա դուռը փակենք պահում, որ երեխեքը չկարողանան անցնեն, քանի որ և խոնավությունը, և ասենք քանդված մասերը, այո, երեխեքին մի քիչ կարա վնաս հասցնի։ Վերանորոգված մասնաշենքում պայմաններն անհամեմատելի են, նոր դռներ, լուսամուտներ, մանկապարտեզն ունի միայն նոր գույքի ու խաղալիքներով համալերման կարիք։ Մանկապարտեզ այժմ 45 երեխա է հաճախում, նրանցից 25-ը նոր ուսումնական տարում կգնան դպրոց, առայժմ նույն թվով երեխաների էլ կընդունեն։ Կոլեկտիվով, ամբողջ կոլեկտիվով, միահամուռ, մեկս մեկին օգնելով աշխատում ենք, չենք ուզում նեղացնել, որ որևէ մի բալիկ մնա դուրս, եթե գտնում ենք, որ պետք է գա, բալիկներ կան, ասենք մայրն է հեռացել կամ ինչ որ, մենք ինքներս կարծես փնտրում, գտնում, բերում ենք, ինչքան էլ դժվար լինի մեզ համար։ Մանկապարտեզի երկրորդ փուլի վերանորոգման աշխատանքները կսկսվեն օգոստոսին։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններից, եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետկապերի բաժնի մարզպետարանի ժամ հաղորդումն էր, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։Չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։